հիշում եմ, ես էլ հուսիս ու ախիրա հունովեցում էր պրոբլեմ չկար հանգիստ, ամեն ինչի երում էր, հանիմ սրտում համքո ու ոչ էլ կմտացե են որվա մասին է, բաղթի մուզածով շարում էր, ապսոսի թե այդ վաղթես ամեն ինչ ջոգ է, եթե ես կա այդ վաղթը հետ բե, ես կփոխեի աստատ, ես կփորձեմ վաղի մերը խախել կոտնի բանան եք ես չկործնեի, բայց այդ անսավ հիմա ես առանց քեզ եմ, ես չկամ, նա մանամը կտես ասպարեզը դավատի տանում, մենակ ես ամեն ինչի ես դժվար եմ արսում, գրուկոն բողը կարը չեն վերանում, ով որ աղաչի դրանից է դառնում, սաղից հիաստապել եմ արդեն չեմ վստահում, մենակ դու պտի օգներ ինձ, դու չկաս դե ես էլ մանդեի թել չեմ ընդ, գիտեմ էլ ժամանակը չի կա, որից իրես ինպես, ու ամեն ինչ էլի դատան կտվա, առանց քեզ, առանց քեզ, գիտեմ էլ ժամանակը չի կա, թե ին դեմքի ժպիտե երեսիս դիվիցիտա, որ որ է աչել լրջոքյանքը չարպել կացով, դասրյակ էլ դուխից գցե, բայց ինձ մի ձեր պահում էի, փորձում էի մորան այս, ըտից ինձ համոզում էի, ուզում էի քեզ չզգա, այս կսեի նորից, բայց էի ճոգում էի, որ իմ սիրտը կոնչի սերեն ծրագիր չի, որ գցե մնա, որ չնչեմ գնա, որ ուզեմ էլի գա, որ ես էլի քեզ պատատեմ, որ առանց քեզ էլ չլինեմ, ես մենակ տենց եմ ուզում, ես փորձական քաղաքում, ես արա շատ եմ օգնում, օրորի կտերանակ էի քո հետ եմ ուզում, հիմա հեռու նստած ես նայեմ եմ քո վրա, դու պսակված, նայեմ ես երեխ ուտ վրա, ու քո դեմքին ժպիտ, աչքերս անինոտ ժպտում են, բայց սա, բայց սա, գիտեմ որ ժամանակը չի կա, rengetegen vagyunk. Bedugunk a egy fülhallgatót Ronaldinho fülébe, hogy Portugállal tudjunk egy interjút készíteni. Just a second. Köszönjük szépen. Na, hát hogy érzed magad a mérkőzés után itt Budapesten? Milyen volt ez a meccs? Partida, muito divertida, né? Nagyon szórakoztató volt a játék. Úgy gondolom, hogy mindannyian jól kihasználtuk azt, hogy gyakoroljunk, hogy kicsit bejünk a játékiramába. Remélhetőleg a közönség is nagyon jól szórakozott, és boldogan mennek majd haza. Volt egy kis feszültség a mérkőzés elején a csapattársa David Beckham és az egyik magyar játékos között. Ezt azért ritkán látjuk gála mérkőzéseken. Ezek olyasmi, amik előfordulnak a labdarúgás világában, de utána beszéltünk egy picit Daviddel, minden rendben van. Úgy gondolom, hogy mindannyian nagyon élveztük a meccset, mindannyian jól éreztük magunkat, mindannyian boldogan menjünk majd haza. Köszönjük szépen, obrigado! Gyulai Balázs, jó szó, kedves nézőink!